բազմած լուսնի նուրբ շողերին, հովի թևին թռչելով, փերիները սարի գլխին հավաքվեցին գիշերով։ Եկեք քույրերսեք սարերի չքնաղագեղ ոգիներ, եկեք ջահել սիրահարի, սերը ողբանք վաղամեր։ Ափսոս անուշ սարի ծաղիկ, ափսոս իգիտ քույարին, ափսոս բոյիտ թելիք մելիք, ափսոս էդ ծով աչքերին։ Ու նրանց հետ ցողարցունքով լցված սրտերն ու աչեր, սարի ծաղկունք տխուր սյուքով հառաչեցին են գիշեր, եկեք քույրերսեք սարերի չքնաղագեղ ոգիներ, ու փերիներն էսպես տխուր երգում էին ողջ գիշեր, կանչում էին հրաշալի հնչյուններով դյութական, ու հենց շողաց ցոլքն արևի անտես անհետ չքացան։ Կանչում է կրկին, կանչում անդադար, են չքնախ երկրի կարոտը անքուն, ու թևերն ահա փռած տիրաբար թռչում է հոգիս, թռչում դեպի տուն, ուր որ հայրենի օջախի առաջ վաղուց կարոտով սպասում են ինձ, ու ձմռան երկար գիշերը նստած խոսում են լոռու հին քաջերից։ Էй հին ծանոթներ, էй կանաչ սարեր, ահա ձեզ տեսա ու միտս ընկան, առաջս եկան երջանիկ օրեր, սիրելի դեմքեր, որ հիմի չկան, անցել են ոնց որ ծաղկունքը պես, որ անցած գառնանկային ձեր լանջում, անցել ձեր գլխի հերվան դյունի պես, բայց եկել եմ ես, նրանց եմ կանչում, ողջույն ձեզ կյանքի սանդրանիկ հուշեր, որ փացած հոգիս ողջունում է ձեզ, թռչուն կարոտով փնտրում ձոր ու լեռ, դյութական ձայնով կանչում է հանդես, դուրս եկեք կրկին շիրմից խավարից, դուրս եկեք տեսնեմ, շոշափեմ, լսեմ, կյանքով շնչեցեք, ապրեցեք նորից, լցրեք պոետի հաճույքը վսեմ։ Եվ մութ հայրերիս մամրոտ ժայռերի, թավուտ ծմակի լռան խորքերից, մանուկ հասակիս հնչյուն ծիծաղի, արձագանքն ահա լսում եմ նորից, թնդում է զվարթ աղմուկը բինի, բարձրանում է ծուխն իմ ծանոթ ուրթից, ու բոլորն ահա նորից կենդանի, ելնում են աշխույժ վաղորդյան մութից, ու թարմ ցողապատ լեռների լանջում, սուս ականջարա հովիվն է կանչում։ Աղջյան աստված նստիր վրանում, ինչ ես դուրս գալիս խելքամաղանում, աշուղ ես շինել չեմ հանգստանում, խաղեր կապելով, չոլեր չափելով, ոչխարս անտեր, ընկել եմ հանդեր։ Աման երեցիր սիրտս քու սիրով, ոտքս կապեցիր թել մազերով, էլ չեմ դիմանալ, կփախցնեմ զորով, այ սարի աղջիկ, այ սիրուն աղջիկ, այ դու կարմրաթուշ, թուխամազ անուշ։ Երգում է սարում, ու չի կարենում աղջիկը հանգիստ նստի վրանում։ Էնով էր նանի, որ կանչում էր մեզ, դու չես իմանում, ականջարա տես, հերիք է անուշ ներսարի դագեն, քանի դուրս թռչես, նայես դես ու դեն, տեսնողն էլ կասի, ինչ աղջիկ է սա, 1000 մարդի մոտ կերթակ խոսա։ Մտիկ տուր նանի, են սարի լանջին, ինչքան ավլուկ է տալիս կանաչին, նանի թող գնամ, քաղեմ ու հյուսեմ, են սարի լանջին ջանգյուլում ասեմ, հանգիստ կաց անուշ, դու հասած աղջիկ, ինչ ունես ջահել չոբանների մոտ, նստիր վրանում, քո գործին մտիկ, պարկեշտ կաց աղջի, ամոթ է, ամոթ։ Ախ սիրտս նանի չգիտեմ ինչի, մին լաց է լիում սրվակնած տխուր, մին թև է առնում ուզում է թրջի, չգիտեմ թե ուր, նանի ջան նանի, ես ինչպես անեմ, ինչ անի անքուն անհանգիստ բալետ, նանի ջան նանի, կուժը թող առնեմ, աղբյուրը գնամ աղջիկների հետ։ Կժերն ուսած թրվռալով, ջուրն են իջնում աղջիկներ, խնդում իրար ուսի տալով, երգ է զնգում սարն ի վեր։
Անպիտակի ջուր է գալի, դոշ է տալի փրփրում, էնում յարն է նստած լալի, հոնգուր են սարում։ Այ պաղ ջրեր, զուլալ ջրեր, որ գալիս եք սարերից, գալիս անցնում հանդ ու չոլեր, յարսել խմեց էդ ջրից։ Յարապ խմեց, յարապ հովցավ, վառված սիրտ են յարի, յարապ հովցավ, յարապ անցավ, անքուն ցավը ջիգյարի։ Աղջիկ ու յարն եկավ անցավ, վառված տարված քուսիրով, էրված ջիգյարն եկավ անցավ, չհովացավ պաղ ջրով։ Ու պառավ նանի սրտի մեջ հանկարծ, ձեն տվավ թաքուն մի խավար կասկած, են երբ էր անուշն իր կուժը առավ, աղբյուրը գնաց ու ետ չդարավ, ամպերն եկել են սարերը պատել, ձորերը լցվել, իրար փաթաթվել, հազար չար ու շար, հազար հարամի, հազար ջահելներ վխտում են հիմի։ Ու ելավ տեղից պառավը հանկարծ, ուր կորար անուշ, այ մազդ կտրած, աղջի սևասիրտ քու ահը կտրի, աղջիկը մենակ ձորը կմտնի։ Ամպերն եկել են, սարերը պատել, ձորերը լցվել, իրար փաթաթվել, հազար չար ու շար, հազար հարամի, հազար ջահելներ վխտում են հիմի։ Թող կանչում են ինձ, մերս կիմանա, չէ անուշ, քիչ էլ, մի քիչ էլ մնա, չէ թող ես գնամ, ախ ինչ խենթեմ ես, դու ինձ չես սիրում ինձպես, հենց ես եմ մենակ լալիս ու տանջվում, դու սարի լանջին խաղեր ես կանչում, ախ անուշ, էդ ինչ ես ասում, բա դու չես լսում, են որ լանջերին խաղեր եմ ասում, ում հետ եմ խոսում, են որ գիշերով շվու եմ փչում, են ում եմ կանչում։ Են որ մոլորված նստած եմ մնում, ում հետ եմ լինում, են որ հառաչում ու ախ եմ քաշում, են ում եմ հիշում, ախ անուշ, անաստված անուշ։ Արբեցած անուշ, հառաչեց հովիվն ու սրտին ընկավ, հալվեցավ, հանգավ։ Անուշ, այ աղջի, անուշ, տուն արի, կանչում է մերը, հառաչում, կանչում, գալիս եմ նանի, ձորից աղջկա ձենն է ողանջում, ու մազերն անկարգ տված թիկունքով ու ցրված շիկնած այտերի վրան, դուրս եկավ թեթև ամպերի տակից, անուշը փախած եղնիկի նման։ Համբարձուն եկավ, ծաղկունքը ալվան, զուքել են հանդեր նախշում գորգերով, փունջ աղջիկներ սարերը ելան, վիճակ հանելու աշխույժ երգերով։ Երկ ու բույր խառնած, թև-թևի բռնած, զուքում են լեռներ, ծաղիկ են քաղում, ծաղկի հետ խաղում ինչպես թիթեռներ, համբարձում յայլա, յայլա ջան յայլա, լավորեր յայլա, յայլա ջան յայլա։ Եկավ համբարձում ծաղկով զարդարված, մեր բախտին հարցում, ով է մեզ գրված։ Այ ջան տղա, չոբան տղա, ումն ես դու, Աստված գիտի, աշխարհ գիտի, իմն ես դու։ Դե հանիր աղջի վիճակն արին, երգերով գովենք են իգիթ յարին, բեղը ծիլ, բոյը թիլ են յարի, ինչ դարդ ունեմ, քանի նա կա աշխարհին։ Թնդում են երգեր, խնդում են սրտեր, ու շուրջ բոլորած վիճակ են հանում, ելնում է մեկին իր երազն ու սեր, մյուսի մուրազը սրտումն է մնում։ Այ թուխ մազավոր աղջիկ, այ սարի սովոր աղջիկ, ջիգարին ջուլա դիպչին, քեզ սիրի ով որ աղջիկ։ Օ ինչ սև վիճակ քեզ բաժին ընկավ, սևաբախտ քուրիկ նազելի անուշ, քու ձեռը կոտրիով որ հանեցիր, ու ողջ մնացին մոլորված ապուշ։ Ձմռան մի գիշեր կար մի հարսանիք, հրճվում էր անզուսպ ամբոխը գյուղի, գյուղն էին իջել հովիվ պատանիք, աղջիկ տեսնելու բարի ու կոխի։ Ու բարից հետո լեն հրապարակ բացարին մեջտեղն արձակ գլխատան, զուռնաչին փչեց կոխի եղանակ։ Ահել ու ջահել իրարով անցան, հարա են տալի, քաշի, հա քաշի, ու դուրս քաշեցին զորով երկուսին, մինը մեր Սարոն, իսկ մյուսն անուշի անդրանիկ եղբայր գառնարած Մոսին։
Ողջ գյուղը կանգնեց պարսպի նման, ջոկվեց, բաժանվեց երկու բանակի, ամեն մի բանակն ընտրեց փահլևան, կանգնեց թիկունքին տղերանց մեկի։ Գոռում են, գոչում երկու բանակից, սրտապինդ կացեք, մի վախեք տղերք, իսկ նորեք հարսի փարդի քամակից, նայում են կանգնած հարս վաղճկերք։ Ու տաքանում են տղերքը սաստիկ, փեշերը հավաք խրում են գոտին, գետին են զարկում ձեռքերը հաստլիկ, իրար են հասնում թափով մոլեգին։ Ադած կա սակայն են մութ ձորերում, ու միշտ հնազանդ հնոց ադաթին, ամբոխի արջև իգիթն իր օրում, գետին չի զարկիլ ընկեր իգիթին։ Ու իրար բռնած սարոնու մոսին քաշում են ընկնում խոզապարկուկի, ընկնում են գետին, ելնում միասին, դժվար է իբրև հաղթել մեկ-մեկի։ Իզուր է գոռում ամբոխը հարբած, զուր սրտադրոպ նայում աղջիկներ, եւ զուր է անուշն իր շունչը կտրած, սառել ու կանգնել ինչպես մի պատկեր, անուշը կանգնած, Սարոն նկատեց, թուն դառավ սիրտը ու զարկեց արագ, աչքերի առջև մղարը պատեց, մոռացավ ընկեր, ադատ ու աշխարհ, ու մինչդեռ մոսին ընկերախաղի, կատակի տալով թողած էր իրեն, ուժ արավ Սարոն, ծնկեց կատաղի, գետնեց ընկերին ու չոքեց վրեն։ Վեր կացավ մոսին, իրեն կտրատում, թող գա գոռում է, որ բռնենք նորից, թե չէ նամարդ արև սեմ երդվում, էլ չի պրծնելու երբեք իմ ձեռից, վեր չի գցել ինձ խաբել է նա, մեյդան բացերեք թող մին էլ մեջ գա։ Ու ամեն կողմից ուրախ հրհռում, թունալի ծաղրով կանչում են գոռում, չելավ, էդ չելավ, վեր չի գցել դեռ, մոսին թոլ է լավ, խոզապարկուկ էր, հա տղերք, շատ էլ լավ կանի, մեջքը թափ տվեք, թող մին էլ բռնի, հա տղերք, մեջքը թափ տվեք։ Եվ աղմկալի հարսանքի տանից դուրս եկավ մոսին սաստիկ վիրավոր, Արյուն է կաթում սևագնած սրտից, գնում է շտապ, քայլերը մոլոր։ Ամոթ քեզ մոսի, թուք ու նախատինք, ամոթ քեզ նման գոված իգիթին, մի անունդ հիշիր, մի բոյիտ մտիկ, դեռ քու թիկունքը չեր տեսել գետին, ինչպես վեր ընկար դու սարի նման, երբ որ նայում էր ողջ գյուղը կանգնած, դու կուչ գաս տակին Սարոյի ծնկան, նրանից հետո երևաս կանանց, եկած էր ես բան նսկիք ու գլխին, ծաղրատեղ դարար բովանդակ գեղին, դե մեռիր էլի գետինը մտիր, տանը վեր ընկիր, իլիք պտտիր։ Ու են հարսանքից թշնամի դարձան աղբեր տղերքը էս դեպքի համար։ Ընկեր բարեկամ գնացին եկան, կրկին հաշտության չեղավ մի հնար։ Անկոտրում մոսին, էլ որ մոսին էր, որ աչքը դրբաց էս լուս աշխարհքում, իրեն հարազատ քրոջը տեսներ, նամարդ ընկերի Սարոյի գրկում։ Գուցե գիշերը սեր իր հերսից անքուն, ուզում է ջահել քրոջ նսպանի, Սարոյի անունն ու սերը թաքուն, խանչալի ծելով սրտիցը հանի։ Ով գիտի գուցե հենց այս գիշեր էլ, իգիթ ոսոխներն անհաշտ ու համառ, մեկ-մեկ ու հոտից ոչխար են քշել, մեկ-մեկից վրեժ առնելու համար։ Կարող է նույնպես պատահել հանկարծ, որ մեկի դեզը արդյունքը հնձի, գիշերվա ժամին հրով բռնկված, երկնահաս բոցով աստղերը խանձի։ Ամպերը դանդաղ ուխտերի նման, նոր են ջուր խմած ձորից բարձրանում, քարոտ թիկունքից չաթիդախ լերան, նոր է արևը բռունգը հանում։ Գյուղում աղմուկով իրար են անցնում կտեր ծերերին կանայք հավաքված, տղերքը դեպի քարափն են վազում, հրացանների կիսերից բռնած։ Եկավ վիթխարի ծերունի մի մարդ, կանգնեց վրդոված տղերանց միջին, մատը դեպի ձորը մեկնելով հանդարտ, էսպես նա պատմեց, զոր տալով չիփխին։ Հա,
հալալ կեսը կլներ գիշերվա, շունը վեր կացավ էս կռան վրա, հեյ կանչեցի, ձեն տվող չելավ, շունը գազազեց, շունը վեր կալավ, են էի ասում, քնել չէի դեռ, կլիներ դառը գիշերվան կեսը, երկու մարդկային սև կերպարանքներ, շան առջև փախած, ցած իջան դեսը։ Ամբողջ մի ամիս խումբը զինավար, սարեր ու ձորեր ոտնատակ տվեց, չոբան Սարոյին գտնելու համար, որ սարից նիչավ, Անուշին փախցրեց։ Մի ամսից հետո տղերքն եկան տուն, գովելով նրա արարքը ճարպիկ։ Հալալ է տղին, այ գիտություն, ահա թե ինչպես կփախցնեն աղջիկ։ Մենակ Անուշի աղբերը Մոսին մնաց հանդերում։ Երթում կերավ նա, ուր էլ որ լինի նրանց միասին գտնի կոտորի սիրտը հովանա, մնաց հանդերում։ Եվ ահա մի օր քաղվոր կանանց մեջ մթան հետ թաքուն, շորերը պատռած տխուր գլխակոր, Անուշը ձորից եկավ հորանց տուն։ Ուման է գալիս սարերը ընկած, Սարոն փախցրած եղջերվի նման, որ հասն առջևին, գնդակն ետևից, հանդերը դժողք, ընկերը դուշման, և երբ երեկոն հանդարտիկ ու լուր սարերից իջնում խավարն է պատում, նրա բայաթին ողբում է տխուր, ընկեր սարերին խոսում, գանգատվում։ Լալիս է Անուշն երեսին ընկած, կանգնած են շուրջը կանայք հարևան, ու խոսք չեն գտնում ասեն անարգված, տարած, ետ բերած, անբախտ աղջկան։ Աստված խնայեց, կոպիտ աղբերը հեռու հանդերից դեռ տուն չէր դարձել, իսկ խոժռադեմ ալևոր հերը սկսավ փրփրած թքել անիծել, դուրս գնա կորի այլ լիրփանը զգամ, սև ու սուքրինի թագ ու պսակըտ, կորի չերևաս հաչքիս մյուս անգամ, գետինը մտնի երկար հասակըտ, տեսար, որ նրան ատում է Մոսին, չեն ուզում տեսար նրան հերն ու մերըտ, դու քանի գլուխ ունիս քո ուսին, որ վեր ես կենում փախչում նրա հետ։ Խռնված գյուղացի կտուրից իջան մեղմելու կոպիտ բարկությունը հոր, հայտնվեց նույնպես գյուղի քահանան, մի պատկառելի հսկա ալևոր։ Դուրս գնացեք, դուրս, գոչեց տերտերը, Անուշը թողեք ուղիղն ինձ ասի, թողեք նա հայտնի իր միտքն ու սերը, նրանից հետո բանը կպարզի։ Մի լար իմ աղջիկ, ինձ խոստովանիր, սիրում ես նրան, քո կամքով փախար, եթե սիրում ես էլ դարդ մի անիր, պիտի պսակեմ ես ձեզ անպատճառ։ Ինչ են հառաչում, էնով էր մի տես, որ դուրսը հանկարծ աղմկեց էսպես, ով է սպանել, Մոսին, ում, ուր, Անուշ, հեյ Անուշ, ջուր հասցրեք, ջուր։ Ինչպես մի հեղեղ վեր կենար հանկարծ երկնքի մթնած ամպերից իջներ, ինչպես փոթորիկ սաստիկ սրընթաց գյուղից ծլացան մի խումբ կտրիչներ, ցավից տակասած էլ բան չեն հարցնում, թռչում են ասես ահից հալածված, ու նրանց առջև ահռելի բացվում, թշում է ձոր արյունով լցված։ Գյուղը դատարկվեց մի ակնթարթում, քարափի գլխին կանգնած անհամբեր, լուր սրտադրոպ ականջ են դնում, նայում են ներքև, ձեն չի գալիս դեռ, դեբեդն է մենակ, անդնդում հուզված, խլաձայն ողբով սողում դեպի ցած։ Ու մարդասպանը դուրս եկավ ձորից, դեմ քայլված քմոլոր, սարսափ է կաթում առնոտ աչքերից, և կերպարանքը փոխված է բոլոր։ Առանց նայելու մարդկանց երեսին, առանց խոսելու սևակնած դաժան, մոտեցավ սրահին, կախտվավ սնին, սև հրացանը սևոցի նման։ Պապանձվեց նույնպես ամբոխը մեխված, ոչ ոք ծպտավ չի համարձակվում, մենակ մի հոգի անզուստ կատաղած, հարա է կանչում, երեսը պոկում, մեռած չոբանի պառավնանն է նա, ցավից խելագար բառաչում լալիս, տարաբախտ ծնող,
վազում է ահա, ձորիցն է տխուր գոռոցը գալիս։ Սգավոր կանայք նրա ետևից հարայ կանչելով ձորը վազեցին, իրենց կորցրածն էլ հիշելով նորից, դիակի շուրջը կարգով շարվեցին։ Իգիթին վայել սրտառուչ ողբով, լաց ու կոծ արին ձեն-ձենի տված, տղերքն էլ մթին, լուռ ու գլխակոր, մնացին մոտիկ քարերին նստած։ Ողբացին անշունչ դիակի վրա, անտեր մնացած ոչխարի մասին, անսիրտ անեծքով հիշեցին նրա անճար մնացած խեղճ յարի մասին, և նրա մասին, որ ընկերները հանդը գնալիս սարոկը կանչեն, որ սարից փախած սոված շները կտերը պիտի ոռնան կլանչեն։ Ծանր չոմ բախը գլուխը մեխած օճորքում դրած պիտի մրոտի, երկար խանչալը պատիցը կախած պատենում մնա ու ժանգը պատի, որ հով սարերի սովորած նանը, էլ սար չի գնալ առանց սարոյի, սև շորեր հագած կնստի տանը, անցած օրերը միտը կբերի։ Եվ ամեն մի խոսք, մի հիշողություն կտրատում էին սիրտը ծերնանի, և աղաչում էր նա մեռած որդուն մի անգամ խոսի, աչքը բաց անի, ընչի չես խոսում, ընչի չես նայում, իմ օր ու արև կյանք ու ջան որդի, դու իմ գերեզմանն ինչի ես խլում, թշնամի որդի, դավաճան որդի, ու նա կատաղած հանդուգն անեծքով ծարս եղավ դուշման երկնքի դիմաց, և հայոյում էր, և կուրս կծեցում, և լալիս էին ձեն-ձենի տված, կարմիր արևից ընկած Սարոջան, կանաչ տերևից ընկած Սարոջան, արևս հանգավ Սարոջան, գիշերս ընկավ Սարոջան։ Գիշերը ընկավ, թանձրացավ մութը, ու նվաղեցին ձեները տրտում, հոգնեցին հանգան, ծերուկ դեբեդը սգում էր մենակ խավար անդնդում։ Եվ մի քանի ընկեր տղերք ձորում գետի եզերքին փոս փորեցին ու սրտաբեկ հողին տվին հովվիտին։ Ծառ ու ծաղիկ սվսվալով բույր խնկեցին դյուրեկան, ծեր դեբետն էլ ահեղ ձենով երգեց վսեմ շարական։ Ու տղերքը տխուր լուռ վերադարձան դեպի տուն, ձորում թողած մի սև բլուր, մի գերեզման անանուն։ Գարունը եկավ, հավքերը եկան, սարեր ու ձորեր ծաղիկներ հագան, մի աղջիկ եկավ, մի մենակ քաղվոր, գետի եզերքին շրջում է մոլոր, շրջում է մոլոր խնդում ու լալիս, երգեր է ասում ու ման է գալիս։ Սիրուն աղջիկ, ինչ ես լալիս այդպես մենակ ու մոլոր, ինչ ես լալիս ու ման գալիս էս ձորերում ամեն օր, թե լալիս ես վարդ ես ուզում, մայիս կգա մի քիչ կաց, թե լալիս ես յարդ ես ուզում, ախ նա գնաց, նա գնաց։ Արտասվելով լալով էսպես, ես չես դարձնել գերիդ, ինչու իզուր հանգցնում ես ջահել կրակն աչքերիդ։ Նրա ամբաղջ շիրմի վրա պաղջուրած աղբյուրի, դու էլ գնա նոր սեր արա, էսպես է կարգն աշխարհի։ Ուման է գալիս, երգում ու լալիս, երգերը անկապ, երգերը տխուր, արցունքի նման հոսում են իզուր, բայց լալիս է նա ու երգեր ասում, ու միշտ են անմիտ տրտունջն է խոսում, թե ինչպես հանկարծ աշխարհը փոխվեց, ինչպես դատարկվեց կյանքում ամեն բան, սարերը մնացին որբ ու անչոբան, թե ինչպես հանկարծ նա գնաց հեռու, էլ չի դառնալու, էլ չի դառնալու։ Անլռելի վշվշում է պղտոր ջուրը դեբեթի, նրա ափին կանաչում է մենակ շիրիմնի գիթի։ Նրա շուրջը հեկ սիրուհին թնդացնում է ողջ փուլած,
Ձեն է տալիս իր սարոյին ու պտտվում մոլորված, ու հոսում է գիշեր ցերեկ արցունքն անբախտ աղջկա, բայց իր սիրած տղան երբեք չկա ու չկա։ Վշվշում է գետը վուշ-վուշ ու հորձանք է տալիս հորդ ու կանչում է արի անուշ, արի տանեմ յարիդ մոտ։ Անուշ այ աղջի, անուշ տուն արի, կանչում է մերը վերևից կանչում, լուռ են ծուրերը, լուռ են ահռելի, դուշման դեբեդն է մենակ մռնչում։ Վուշ-վուշ ամուշ, վուշ-վուշ քուրիկ, վուշ քո սերին քույարին, վուշ-վուշ սարո, վուշ-վուշ իգիտ, վուշ քո սիրած սարերին։ Համբարձման գիշեր, են դյութիչ գիշեր, կա հրաշալի երջանիկ վայրկյան, բացվում են ոսկի երկնքի դռներ, ներքև պապանձում, լռում ամեն բան, ու աստվածային անհաս խորհրդով լցվում բովանդակ նրա սուրբ կթով։ Են վեհ վայրկյանին չքնաղ գիշերի, երկնքի անհուն հեռու խորքերից, անմուրազ մեռած սիրահարների աստղերը թռած իրար են գալիս, կարոտով մի հես համբուրվում, աշխարհից հեռու լազուր կամարում։